Պարոն Չեռնամորյան, Իսրայելի կառավարությունը ընդունեց Հայոց ցեղասպանության ճանաչման որոշում, սա դեռ պետք է խորհրդարան անցնի եւ տեսնենք խորհրդարանը ինչ արձագանք կտա, բայց այս փուլում ինչու Իսրայելը նման որոշում կայացրեց, ինչի է դա կապվում ըստ ձեզ։ Նախ շաբաթներ շարունակ Էրդողանը շարունակում է իր մաղձը թափել Իսրայելի կառավարության եւ հրեա ժողովրդի վրա, անընդհատ ուրեմն այսպես ասում է, որ Իսրայելը պետություն որպես պետք է վերանա, նույն են Իրանի չալմավոր ռեժիմի նույն քաղաքականությունը, նույն այսպես խոսույթն է օգտագործում, մնում է մենակ ամեն անգամ Ալլահին աղոթելու ժամանակ հրեա ժողովրդի սպանության մասին աղոթի, եւ սրան պետք է Իսրայելը ինչ որ մի կերպ պատասխաներ։ Ես ուզում եմ, որ մարդիկ Հայաստանում հայերը այդ վարտակույն ակնոցները հանեն ու հասկանան, թե իրականում ինչ է տեղ ունենում։ Սա քաղաքական լուրջ ուրեմն տեկտոնական շարժումներ են ընդհանուր առմամբ Մերձավոր Արևելքում, երբ որ նայում ես գլոբալ ու հասկանում ես, որ հնարավորություն ունի վերլուծելու, բավականին լուրջ տեղաշարժեր են տեղ ունենում, նախկին դաշնակիցները դառնում են թշնամիներ, նախկին թշնամիները դառնում են դաշնակիցներ, նոր ուժեր են ձևավորվում, Իսրայելն ավելի է հզորանում տարածաշրջանում եւ արդեն նախկին վախը Թուրքիայի նկատմամբ Իսրայելն այլևս չունի եւ սա ուղղակի այսպես լավ ապտակեր Էրդողանին Իսրայելի կողմից, ընդ որում Իսրայելի կառավարությունը, Նետանյահի կառավարությունը բավականին լուրջ մեսիջներ է ուղարկում նաեւ Ամերիկայի Միացյալ Նահանգներ, թվերով, փաստերով ներկայացնում է, որ Թուրքիան արդեն լուրջ վտանգ է սպառնում Իսրայելի գոյությանը, Իսրայելի անվտանգությանը եւ նաեւ այսինքն ժողովրդի լեզվով ասած Ամերիկային մարդ է բերում Էրդողանի վրա։ Այստեղ խնդիրը նաև որն է, խնդիրն այն է, որ վերջերս խոսակցություններ են գնում մոտ 750 միլիոն դոլարի F ինքնաթիռների շարժիչների Թուրքիային Ամերիկայի Միացյալ Նահանգների կողմից փոխանցելու մասին, իբր F-35 ինքնաթիռների վաճառքի մասին խոսակցություններ են գնում, որ Դոնալդ Տրամպը իբր ուժեղ տղա, լավ տղա, իրեն լավ ընկեր Էրդողանին խոսք է տվել վաճառել։ Ու այս ամբողջ խոսակցությունները եւ Թուրքիա-Ամերիկա բանակցությունը բավականին լուրջ մարտահրավերներ են Իսրայելի անվտանգության համար եւ սա նաեւ այսպես ասեմ Իսրայելը պատերազմը Հայաստանի համար նաեւ իր վրա է վերցրել, որովհետեւ ընդհանուր առմամբ եթե Թուրքիան հիմա հին ինքնաթիռներ ունի, չնայած մենք Հայաստանս ինչ ինքնաթիռ ունենք, էլի ամոթել, որ մենք մեր օդային պարկի մասին խոսենք, ամաչում եմ, որ ես լինելով հայ չեմ կարող ասել, որ մենք նորմալ ինքնաթիռ ունենք կամ ինքնաթիռի հերթիռ ունենք, հասկանում եք։ Իսրայելի նման պետությունը 400 F ինքնաթիռ ունի, որից 200-ը գեր ժամանակակից ինքնաթիռներ են F-35-ը առաջին ինքնաթիռները, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները իր երկրից դուրս վաճառել է, դա Իսրայելն է եղել։ Ընդ որում Իսրայելի օդային պարկը FI-եր են կոչում, եթե F-35I, F-18I, հա, այսպես F-16I, այ նշանակում է Իսրայել, այսինքն միջի ողջ այդ համակարգերը ամերիկյան դուրս են շպրտվում ու Իսրայելը դնում է իր համակարգերը։ Այսինքն, եթե ուզենան կոպիտ ասած ամերիկացիները մի կոճակ սեղմեն, որ օդանավոթում չաշխատի, դրա հնարավորությունն է ամերիկացիները չունեն։ Հասկացանք, չէ՞ իրար։ Իսկ հիմա Ադրբեջանն այսօր վայնասուն դրել, ասում է վերանայեք ձեր որոշումը կառավարության, վստահեցնում եմ ձեզ, որ Իսրայելի կառավարությունը եւ հատկապես Գիդեոն Սարը այս բոլոր ենթադրյալ վտանգները, բոլոր վտանգները հաշվի են առել եւ Ադրբեջանից չէ որ պետք է Իսրայելը վախենա, Իսրայելը կորցնելու բան չունի, ասենք Ադրբեջանը շատ ավելին կարող է կորցնել, եթե հանկարծ ինչ որ ավելորդ բաներ թույլ տա իրենից, Իսրայելը արդեն ինչպես գիտեք հնարավորություն ունի Պարսից ծոցի երկրներից նավթ գնելու եւ ես չեմ բացառում, որ գիտեք, որ Բաքու Թբիլիսի Ջեհան նավթամուղն էլ այն նախկին հզորությունները չունի, որ ուներ տասնյակ տարիներ առաջ, ասել կուզի, որ նավթն էլ Բաքվի մի օր կպրծնի, իսկ Բաքուն նոր կվերջանա, այս Բաքուն նոր ուրեմն նավթահորեր չի բացել, նոր նավթահորեր չունի, նոր հնարավորություններ չունի, այսինքն
Ռուսներն ու թուրքերը լավ հաշվարկեցին ու Հայաստանին ու Արցախին փուրը տվեցին, այսպես ասած, լավ հաշվարկ էին արել, բայց այսօր Իսրայելը իր վրա է վերցնում Հայաստանի մասնակիորեն Թուրքիայից անվտանգային բարձիկներ ստեղծելու հարցը, ուղղակի հիմա հարց է թե Հայաստանում սա հասկանում են թե չէ։ Ես ասենք չեմ ասում, որ Իսրայելը ճանաչել է պաշտոնապես Հայոց ցեղասպանություն, սա կառավարության ուղղակի հայտարարություն է։ Սա պաշտոնական ճանաչում չէ, թող բոլորի համար պարզ լինի։ Այն, որ իրենք հավաքվել ընկերներով ճանաչել են, սա չի նշանակում, որ կառավարությունը ճանաչումը չի նշանակում պետության ճանաչում։ Մի մոռացեք, որ Իսրայելը պարլամենտական խորհրդարանական երկիր է, ինչպես Հայաստանը, եւ ցանկացած ճանաչում եւ որոշում պետք է տեղ ունենա Քնեսեթի միջոցով։ 2016 թվականից ի վեր առաջին անգամ մեր համայնքը գրանցել էր միակ հաղթանակը Հայոց ցեղասպանության ճանաչման հետ կապված 2016 թվականին, երբ Քնեսեթում մենք հաջողացրեցինք Իսրայելի Քնեսեթի կրթության, մշակույթի եւ սպորտի հանձնաժողովը պաշտոնապես ճանաչեց Հայոց ցեղասպանությունը, միայն հանձնաժողովը, եւ այդ հանձնաժողովի որոշումը փոխանցվեց լիագումարնիստ այստեղ Լիկուդը, հենց այն նույն Լիկուդը եւ այն նույն Նատանյահուն, որ այսօր ասում է, որ ինքը ճանաչում է Հայոց ցեղասպանությունը, դեմ քվեարկեցին Հայոց ցեղասպանության բանաձևին, հասկանում եք։ Այսինքն պետությունը պաշտոնապես պետությունը որպես օրենք իր բոլոր ենթաօրենսդրական ակտերով եւ այլն չի ճանաչել Հայոց ցեղասպանությունը եւ նաեւ վստահ եմ, որ չի էլ ճանաչելու։ Իսկ սա ուղղակի քաղաքական հայտարարություն էր։ Այսինքն գտնում եք, որ պետությունը ամբողջովին չի ճանաչի ցեղասպանությունը, այս Կառավարությունն է ճանաչել, այս կառավարությունը ճանաչել է, վաղն մյուս կառավարություն կգա, կասի իրանք սխալ էին, մենք չենք ճանաչում, ինչ պետք է անես։ այսինքն սպասելիք չունեք, որ պետությունը կճանաչի ցեղասպանությունը։ Սպասելիք չունեմ, որովհետև երկու շաբաթ հետո այս քնեսետը լուծարվելու է արդեն, գնալու են արձակուրդ, հաջորդ ընտրություններն են աշնանային լինելու Իսրայելում, խորհրդարանական, եթե Բիբին հերթական պատերազմը ձեռնարկի նորից մեզ էլի պատերազմի մեջ քաշի, ինքը կմնա էլի ժամանակավոր պաշտոնակատար, քնեսետը կմնա ժամանակավոր պաշտոնակատար եւ պատերազմ, եթե Մոգոնի ու նորից պատերազմ սկսեն, ելուր մնաց Հայոց ցեղասպանության ճանաչման հարցը քնեսետում, սա առաջինն է, ել չեմ խոսում նոր ընտրությունների մասին, այսինքն Նատանյահուն այդ աթոռին այնպես է կպել, որ ասենք, չգիտեմ, մենակ մի ճանապարհ ունի այդ աթոռից ազատվելու։ Տեսեք, իսկ այս որոշումը օրինակ կառավարության Հայաստանում ընտրություններից մի քանի օր հետո եղավ, ընտրությունից հետո, ու նաև այստեղ հայ-թուրքական հարաբերությունների հետ կապված հարց կա, որովհետև կարծես Հայաստանում էլ հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման գործընթաց է ընթանում։ Սա ինչ ձև կազդի հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման, ինչպես նաև հայ-ադրբեջանական հարաբերությունների հետագայի վրա։ Նախ ես շատ կրավորական ձևով եմ մոտենում ռեգիոնալիստական միակողմանի, այսպես ոչ աշխարհաքաղաքական հայկական քայլերին մեր կառավարության, նախ որ մենք մինչև այսօր ռուսական նավի մեջ ենք նստած, թող ոչ մեկի համար նորություն չլինի, փաստացի էլ ինչ պետք է ռուսը հային անի, որ Հայաստան այդ գրողի ծոցը գնացած հապկից դուրս կա, կամ այդ ռուսական բազաները, էլ ինչ է պետք մեզ, էլ ինչ են ռուսներն, էլ ինչ պետք է մեզ անեն, Արցախը եկան տվեցին, մեր Տիգրան Մեծի ժամանակներից եղած հողերը մինչև հիմա այդ հողերը տալու հաշվին ապրել ենք, եկե հասել ենք այս փոքր մի կտոր հողակտորի վրա ենք մնացել, համաձայն եք։ Ու էլ ինչ պետք է Հայաստանը էլ իր գլխին ուտի Ռուսաստանից, որ տնտեսական բլոկադայի մեջ պահում են։ Ռազմական բազան Հայաստանում կա, ոչ մեր ունեցվածքը տրիլիոնավոր դոլարներով թալանեցին տարան, մինչև այսօր մնացել ենք հապկի ու ԵԱՏՄ-ի հույսին, հա։ Սա է մեր ելքը։ Ամերիկայի Միացյալ Նահանգները եկել է միլիարդավոր դոլարներով փողեր է ներդնելու Հայաստանում։ Ու մենք մինչև հիմա ԵԱՏՄ ու հապկ ենք քննադատում են, գնալու են Մոսկվա, չգիտեմ ինչ հանդիպումներ են մասնակցելու։ Իսկ ինչ վերաբերում է Թուրքիային, Թուրքիայի հետ հարաբերությունները մենք պետք է բարելավենք ոչ թե անմիջական երկխոսության միջոցով եւ նույնը նաեւ Ադրբեջանի հետ անմիջական երկխոսության միջոցով, այլ Ամերիկայի Միացյալ Նահանգների ու Եվրոպայի միջոցով, որովհետեւ մեր քաշը հերիք չի անում, որ մենք առանձին բանակցություններ վարենք Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ, հասկանում եք, մենք պարտված պետություն ենք։ Մեզ պետք է Ռուսաստանը թիկուն կանգնե, որը մեզ, այսպես ռուսներն ասում են, պատրախամի պրադալի։ Մեզ անմիջապես այսպես նաղդեցին, գնացին, հասկանում եք։
վաճառեցին մեզ, ուղղակի տվեցին։ Իսկ հիմա Ամերիկայի Միացյալ Նահանգները 5 միլիարդ դոլարի ներդրում է Firebird-ի միջոցով իրականացնում Հայաստանում, Trip-ը 9 միլիարդ է բերելու եւ ատոմային, եթե աստված տա այդ մոդուլային ատոմակայանների եւս մի քանի միլիարդ ներդրումները Հայաստանի փրկողակն է ու նաեւ Եվրոպական միություն մտնելու եվրոպացիների հետ մաքսիմալ հարաբերությունները արագ կարգավորելու խնդիրն է։ Մարդիկ էլ ինչ անեն, միլիոններով, տասնյակ միլիոններով եվրոն տալիս են, շուկաները բացում են։ Հարցրեք, քանի ծաղիկի Ամստերդամ գնացել։ Այսինքն Հայաստանը պետք է լինի այն ծիրում, որտեղ որ ասենք քաղաքակիրթ աշխարհն է։ Իսկ քաղաքակիրթ աշխարհի հետ է նաև Իսրայելը։ Հայաստանում մի պարզ հասարակ ֆորմուլա մինչև այսօր ես փորձում եմ մտցնել իրենց գլուխները, չեն հասկանում։ Ասելով Ամերիկա հասկանում ես Իսրայել, ասելով Իսրայել հասկանում ես Ամերիկայի Միացյալ Նահանգներ։ Ամերիկայի կառավարությունը ամեն տարի 3 միլիարդ դոլար այսպես նվեր է տալիս Իսրայելին, ասում է վերցրեք, ծախսեք, ինչ հարցեր ունեք, լուծեք։ Ինչ վատ կլներ, որ Հայաստանի բյուջեն մոտարապես 3.5 միլիարդ դոլար է, Ամերիկան որպես մեծ դաշնակից էլի տարին 3 միլիարդ տար, 3 միլիարդ տար, ասել տղեկ, վերցրեք, ծախսեք, մնացած հարցերն էլ մենք ընթացքում կանենք։ Ռուսաստանը երբևէ մեզ 3 միլիարդ տարեկան նվեր տվել է։ Վերցրեք այն պետությունների մի հատ ցանկ սարքեք, այն պետությունները, որոնք որ Ամերիկայի բարեկամներն են, ու այն պետությունները, որոնք Ռուսաստանի բարեկամներն են։ Սիրիան է Ռուսաստանի բարեկամը, այսօր որտեղ է Ասադը, Աֆրիկական պետությունները, Կուբան, Ռուսաստանի բարեկամ, Վենեսուելան, որտեղ է Մադուրոն այսօր, Արցախը, սպասիբը Վլադիմիր Վլադիմիրովիչ, որտեղ է Արցախն այսօր, որտեղ են Արցախի ղեկավարները Ռուբեն Վարդանյանը, հեսա ցավով եմ իհարկե, ասում եմ, չէ՞ ես շատ եմ ուրախանում։ Ուղղակի ցավով ու զայրույթով եմ ես ամբողջը ասում։ Հասկանում եք։ Իսկ մեր քաղաքականությունը ռեգիոնալիստական եւ այլն չի փոխվել։ Տարբերությունն այն է, որ եթե նախկինում մենք ռուսաստրուկ էինք ռուսների սապոգի տակ, Իսրայելը եկավ Հայաստան առաջարկեց զենք, առաջարկեց համագործակցություն, Քոչարյանը ում տակ էր, ում դուդուկի տակ էր պահում շվի ռուսական այս դեպքում կամ ավելի ճիշտ բալալայկայի տակ էր պահում ռուսների, ինչ թողնելու են, որ ասենք Ամերիկայի դաշնակից Իսրայելը մտներ, բա ինչու թողեցին, որ Ադրբեջանի զենք ծախեին, որովհետև իրանք էլ են միլիարդներով 10 միլիարդ մոտավորապես զենք են ծախել, որ Հայաստանի վրա հարձակվեր Ադրբեջանը։ Դրա համար թողեցին, որ Ադրբեջանն ամբողջ աշխարհից, այդ թվում Իսրայելից առաջատար տեխնոլոգիաներ անի, որպիսի Ադրբեջանին քսի տան հայերի վրա, հայերին ջարդեն, հարցը փակեն։ Զանգեզուրն էլ տան իրար հետ կառավարեն, հասկանում եք։ Այն նույն թուրքական Քեմալ Աթաթուրք Լենին պայմանագիրներ, որ բերեցին հայերի գլխի ներտական ջարդեցին։ Ուղղակի մեր մեջ պետք է մենք համարձակություն ունենանք այս ամբողջը ընդունենք ու ճիշտ վեկտոր վերցնենք շարժվելու, այլ ոչ թե փորձենք նստել համ Մոսկվայի աթոռի վրա, համ Վաշինգտոնի, համ Բրյուսելի։ Այդպես հնարավոր չի։ Ռուսներն իրենք են հայերին ասում, դե վերջապես կողմնորոշվեք, որ իմանանք ել ինչ զուլում բերենք ձեր գլխին։ Պարոն Չերնամարյան, դուք նշում եք որպես քաղաքակիրթ պետություն, այսպես ասած Իսրայելը, բայց մյուս կողմից էլ իսկ Գազայում տեղի ունեցող իրադարձություններն են, հա, ու այս իրադարձությունների ֆոնին նույն թուրքական կողմը ասում է, որ հանցագործությունները իր արած որ փակելու քայլ է Հայոց ցեղասպանության ճանաչման այդ կառավարության որոշումը։ Իրանք ինչ ուզում են թող ասեն։ Հոկտեմբերի 7-ին ես էի Իսրայելում, ոչ թե որ ասենք Հայաստանում տակ-տակ աթոռների վրա նստած խոսում են, հոկտեմբերի 7-ին մենք էինք Իսրայելում։ Մենք տեսանք ինչ կատարվեց, երբ որ հազարավոր ահաբեկիչներ, տասնյակ հազարավոր ահաբեկիչներ մտան Իսրայելի գյուղերն ու քաղաքներ, սկսեցին մարդկանց մորթել ու երեխաներին շոկ է խաշել իրենց ծնողների դիմաց։ Սրա մասին ինչի չեն խոսում։ Գիտեք, որ հոկտեմբերի 7-ը Պուտինի ծննդյան օրն է, գիտեք։ Բա ինչի հոկտեմբերի 7-ին հարձակվեցին մեր վրա։ Ինչու է դրանց որ զենքը ռուսական։ Մի հատ հարցեր կան, որ այս հարցերի պատասխան է պետք, չէ՞։ Իսկ Իսրայելը ունի այսօր գոյաբանական խնդիր։ Իրանը ստեղծել էր Իսրայելի շուրջ հրե օղակ։ Ինչ է սա նշանակում։ Գազա, Լիբանանում Հեզբոլլա, հյուսիսային Իրաքում Իրաքի միլիցիա շիական եւ իհարկե Սիրիա եւ Իրան։ Այսինքն, երբ որ նայում ես քաղաքական քարտեզը Իսրայելը ամբողջությամբ շրջապատված իրանական ուրեմն պրոքսիներով, որոնք ամեն օր հարվածներ են հարցնում Իսրայելին։ Իսկ պետությունը ինչ պետք է անի։ Պետք է պաշտպանվի, թե չէ։ Եվ պետությունը պաշտպանվում է։
Եթե թողնեին ամբողջ Գազան պետք է օկուպացնեին, վերցնեին եւ այնտեղ ասենք մաքրումը իրականացնեն ով է Հեզբոլայի ներողություն Համասի մարտիկ ով չէ, բայց հիմա 55%-ն է մոտարապես դեղինքից կառուցված է Գազայի գոտում, այն մասը որտեղ որ իսրայելցիներն են, այդ շրջանում նաեւ կան արաբական ուժեր, որոնք նաեւ զինվում են Իսրայելի կողմից եւ այնտեղ կարգ ու կանոն են պաշտպանում եւ մարդիկ սկսել են նորմալ ապրել իսկ այն տարածքը որտեղ որ Համասն է նորից մարդկանց են վերբով կանում նորից փորձում են ուղղակի դուք չեք հասկանում դուք երբևէ Համասի գրոհայինի հետ խոսել եք չեք խոսել չէ՞ ես խոսել եմ ես Գազայի գոտում եղել եմ ես Գազայի գոտում մարդկանցից հարցազրույց եմ վերցրել ինձ համար հետաքրքիր էր թե ինչ մտածելակերպ ունեն այդ մարդիկ նրանց մոտ ոնց որ Ադրբեջանում փոքրիկ մանկապարտեզի հայերից հասակից հայերի մեջ հայերի նկատմամբ հայատյացություն են ուրեմն սերմանում նույն բանը Գազայի գոտում էր փոքրիկ երեխային այսպես Ալլահ Ակբար կանաչ բանով այսպես լենտոչկայով զինվորական համազգեստով այսինքն մանկապարտեզի ավարտական տոնահանդեսը Կալաշնիկ ավտոմատով երեխան ձեռքը Կալաշնիկ ավտոմատով այսպես քայլում են ու ասում են մահ հրեաներին, մահ ասենք անհավատներին։ Սա է Գազայի գոտին։ Այսինքն հիմա որ Իրանի մարտակեր ռեժիմը 40,000 ավելի մարդ սպանեց ու մորտեց, բայց մնացածը քիչ են խոսում։ Բայց Հայաստանում նստած այդ մարդիկ ինչի չեն ասում։ Ինչի չեն քննադատում Իրանին, որ ինքնի սեփական ժողովրդին մարտակերները կերան իսկականից։ Բայց դրա մասին չեն խոսում։ Վերադառնալով մի վերջին հարց Իսրայել-Ադրբեջան հարաբերություններին, իրենք ռազմավարական հարաբերություններ ունեն, այսպես ասած, կայուն, ու այս դեպքում, օրինակ, նույն այս կառավարության որոշման հետ կապված, հնարավոր է ազդի իրենց հարաբերությունների վրա կամ հնարավոր է Ադրբեջանի հետ ներքին կապ ունեցած լինեն եւ ասած լինեն, որ նման որոշում են կայացնելու կառավարությունը, թե ոչ։ Ես վստահ եմ, որ ներքին կապ ունեն, ես վստահ եմ, որ իրենք մեսիջները հասցրել են Ադրբեջանին։ Սրանից Ադրբեջանն Իսրայելյան հարաբերության ընդհանրապես չեն դուժի։ Ադրբեջանն է որպես ասենք Թուրքիայի լավ բարեկամ եղբայր երկիր պետք է մի երկու նախադասություն կծելու համար ասեր, որ չասեն դե լրիվ խոդա, ոչ մի բան չի ասում, ոչ մի բան չի անում, ուղղակի իրենց ժողովրդի, սեփական ժողովրդին Ալիև աչքին թոց փչելու համար է սա արել։ Իսրայելը դրանից շատ չի ազդվել, սա այն անեկդոտն է, որ ասում է հայ-թուրքական, հայ-ադրբեջանական սահմանին հայոյանքների պատճառով, տեղաց հայոյանքների պատճառով վիրավորվել է երկու ադրբեջանցի, հիմա այս հայոյանքների պատմությունն է, էլի։ Այսինքն ամեն դեպքում Թուրքիայի հետ հարաբերությունների, այսպես ասած, վատ հարաբերություններ կամ ինչ որ դրա հետ կապված եք տեսնում, հա, որոշումը Թուրքիային ուղղված էր այս որոշումը, ասենց ասած։ Միակ որոշումը Թուրքիային ապտակ էր Էրդողանի պոլեմիկայի պատճառով էր սա, որ անդադ ասում է Գազայում դուք ցեղասպանություն եք անում, անդադ ասում է Իսրայելը պետք է երկրի երեսից վերանա, մի անգամ էլ լավ ասեց ես գալու եմ Երուսաղեմ, ձեր դռներն եմ թակելու, այսինքն գիշերը ոնց որ հայերի դռները թակեցին ապրիլի 24-ին, հենց դա էինի նկատի ուներ Էրդողանը, իբր գիշերը կգանք ձեր դռներն կթակենք, ոնց որ հայերի դռները թակեցին, հрьяաները գիտեք ինչ պատասխանեցին։ Ասեցին արեք, սպասում ենք։